կազմակերպելու համար, երեք ես իմ կազմակերպություններից մեկի կողմից Երևանի աշխարհակղական ակումբի շատ կոշտ հայտարարություն եմ տարածել, կոշտության աստիճանը մաքսիմալ է, այսինքն դիրքորոշումը շատ հստակ է, սա քաղաքական հետապնդում է, բոլոր այն Հայաստանում այսօր իրականացվում է քաղաքական հետապնդում, բոլոր այն ուժերի, հասարակական գործիչների, բլոգերների, ժուռնալիստների, որոնց կարծիքը հակասում է այն տենդենցին, որը վերաբերվում է LGBT-ի լեգալիզացման, այլասերումների քարոզին, հակամշակույթային, հակազգային երևույթներին, բոլոր այն մարդիկ, կամավորներ, որոնք դեմ են այդ երևույթին և պայքարում են, այսօր ենթարկվում են քաղաքական հետապնդման։ Այսինքն, այն ինչ կատարվեց Հայաստանում, այն որ մեր քրիստոնեական արժանապատվի պաշտպանության կազմակերպությունը մեղադրվեց, որ իբր թե այդ ձայնագրությունը իրանք կարող արածեն, դա ուղղակի ծիծաղելու է հնչում, որտեղ նման ձայնագրություն կարող են անել միայն հատուկ ծառայությունները լուրջ երկրների կամ հենց իրենք, հենց Նիկոլ Փաշինյանի շրջապատ, որոնք հասանելիություն ունեն համապատասխան տեխնիկայի, համապատասխան անձանց, որ ինչ-որ գործողությունները իրականացնեն։ Եվ այս ամեն ինչը հիշեցնում է հայտնի կազուս բելի հասկացողությունը, այսինքն ֆորմալ պատճառ, որի շուրջ, որի շնորհիվ բոլոր չհամաձայն մարդկանց, ովքեր համաձայն չեն, օրինակ, որ նոյեմբերին Հայաստանում անցկացվի LGBT ֆորում, ովքեր համաձայն չեն նոր օրենքների նախագծերի, որոնք քրեականացնում են, հա, բոլոր քրեականացնում են ցանկացած գործողություն, որը ուղղված է ի պաշտպանություն ավանդական ընտանիքի, բոլոր այդ մարդկանց դեմ այսօր իրականացվում է քաղաքական ճնշում, այսինքն եթե առաջ Սերժ Սարգսյանի ժամանակ այդ նույն պրոցեսը եւ ինֆորմացիոն բլոկերովկա ներկային եւ այդ պրոցեսը այսօր չի սկսել, այդ պրոցեսը սկսել է դեռ նախկին իշխանությունների օրոք եւ մենք պայքարում ենք դրա դեմ, այսօրվա իշխանությունները շատ լավ գիտեն մեր դիրքորոշումը նախկին իշխանությունների հանդեպ, բայց եթե նախկին իշխանությունների օրոք մենք անձամբ ես, օրինակ իմ դռան վրա տարբեր հա սպառնալիքներ էի ստանում տուն մտնելուց, այլ չգիտեմ, սպանության սպառնալիք, էլ ավտոյի տակ ընկնելու, էլ հիվանդանալու սպառնալիք, ես չէի բարձրացնում դրա մասին, որտեղ քաջ գիտակցում եմ, պատերազմ է, պատերազմի ժամանակ կիրառվում են զանազան մեթոդներ, բայց այսօր մեր համախոհների հանդեպ փաստորեն ուղարկում են պետական մարմիններ, ոստիկանություն եւ հատուկ ծառայություններ, եւ նպատակը աշխատանքը կասեցնելն է, իսկ այդ կազմակերպությունը ունի որոշակի կայքեր եւ նյութեր է տարածում, եւ այդ նյութերը ուղղված են այդ այլասերված երևույթների դեմ, որոնք այսօր տեղ են ունեմ Հայաստանում, եւ բացահայտումներ են անում այն անձանց, ովքեր ուղղակի կամ անուղղակի հովանավորում են այդ երևույթները, խոսքը գնում են եւ Սորոսի ֆոնդի մասին, եւ Net ֆոնդի մասին ամերիկան, որոնք որ հիմնականում ֆինանսավորում են այդ այլասերված երևույթները։ Հիմա ինչու տեղի ունեցավ հենց հիմա այդ երևույթը, որտեղ առաջին անգամ Հայաստանում ստացվեց մի քաղաքական իրավիճակ, երբ մենք հաջողացրեցինք վերջապես падգամավորների հետ գտանք համախոհ падգամավորներ, որոնք արտահերթ կմցնեն օրենքի նախագիծ վերկության, որը ուղղված է այլասերման քարոշությունը Հայաստանում արգելելու, դա կարգելելի եւ նման ֆորումների անցկացումը եւ այդ երևույթների ֆիլմերում, չգիտեմ, մանկական նյութերում տարածումը, որ այսօր տեղի ունեն Հայաստանում։ Մենք հասկանում ենք, որ նման օրենքի ընդունումը լուրջ հարված է Հայաստանում արտ երկրի գործակալների ֆոնդերին եւ դրանց ներկայացուցիչներին, Սորոսի, Նեդի եւ այլ եւ այլ։ Սա լուրջ հարված է, նրանք գործու չեն կարողանա։ Իսկ եթե դուք նայեք մեր այսօրվա կառավարության, հա, անդամներին, շատ-շատերին, իրանք որոշները իրանք կենսագրությունը ուղղակի կապ ունի նման կազմակերպությունների հետ։ Եվ ինչ ասեմ ես, վերջապես դա հաջողվեց եւ առաջին անգամ Հայաստանի նոր Հայաստանի պատմության մեջ նման օրենք է քննարկվելու ազգային ժողովում։ Եվ քանի որ մեր մոտ պարլամենտական համակարգ այդ օրենքը կընդունվի, եւ միակ տարբերակը խանգարել այդ օրենքի ընդունման, ապա լիկվիդացնել ուժային ձևով այն խմբերը, որոնք որ այդ օրենքը ինիցիացրել են եւ այդ աշխատանքը տանում են падգամավորների հետ, այսինքն խոսքը գնում է հենց քրիստոնեական արժանապատվի պաշտպանության կազմակերպությանը, այն կարծիքը, որը ես հայտնում եմ, կիսում է Հայաստանի բնակչության 98%-ը զանազան հարցումների համար, բոլորն էլ դեմ են եւ այլասերումների տարածման, եւ օտար երևույթների, եւ հակառակորդների տարածման, բայց փաստորեն այսօր ստացվում է
որ պետությունը աչք փակելով բազմաթիվ աղանդների, բազմաթիվ այլասերում տարածող կազմակերպություններ, որոնք ուղղակիորեն ֆինանսավորվում են դրսից եւ հստակ նպատակներ են իրականացնում հակապետական, այդ պետական մարմինները այսօր գործում են կամավորների դեմ, որոնք ի վնաս սեփական ընտանիքի, ռիսկի դնելով սեփական կյանքը, պայքարում են հայրենիքը պաշտպանելու համար, ասենք հայրենասերներին լիկվիդացնելու գործընթաց է այսօր տեղի ունենում։ 98% դեմ է այդ երևույթներին, եւ եթե իշխանությունները անտեսում են այն 98%-ի կարծիքը, թող որևէ մեկը չխոսա մեր մոտ ժողովրդավարության մասին, թող խոսան դիկտատուրայի մասին 2%-ի, խնդիր չկա, կիմանանք ում հետ գործ ունենք։ Եվ սա անթույլատրելի է, եւ պարոն Փաշինյանին պատիվ չի բերում նման ձևերով խուզարկություններ կատարել նման հայտնի հայրենասեր եւ պատիվ ունեցող եւ ազնիվ մարդկանց մոտ։ Դրա համար ես խիստ դատապարտում եմ տեղի ունեցածը եւ մի բան եմ ուզում ասեմ։ Երկնակի ստանդարտների հետ կապված։ Ուրեմն չի լինում արդարություն երկնակի ստանդարտներով։ Դու չես կարող անտեսել մի հսկայական զանգված Հայաստանում արդ երկրի ֆոնդերի եւ ծառայությունների վրա աշխատող Սորոսի, Մեդի, ոչ մի խուզարկություն չանես, դա լեգալիզացված կոռուպցիայի մեխանիզմ է։ Ոչ հետազոտ ես, բայց մեկ էլ դուք հանգարցակի հիշես, որ կան անհատներ, որոնք դեմ են այդ երևույթին եւ օրենքների նախագծին երկրացնում։ Դա մեկ։ Երկրորդը, որ մենք ասում ենք դուխով, դուխով, ես սկսում եմ դուխով հանուն հայրենիքի առաջ են գնալու, բայց այդ դուխովը կոնկրետին դեպքում չի ավարտվում այնտեղ, որտեղ կան որոշակի LGBT այլասերված երևույթներ, բայց շատ-շատերի մոտ այդ դուխովը ավարտվում է հենց որևէ մի LGBT կարող է իրան վատը զգա կամ տուժի։ Օրինակ եմ ասում, LGBT-ի ներկայացուցիչները ծեծել են ոստիկանության ներկայացուցիչներին, որևէ բան չի արվել։ Ել չեմ ասում, որ Հայաստանում Էլթոն Ջոնին այնպես են դիմավորում, ոնց որ մեր Հայաստանի պատմության մեջ ուրիշ մեծ մարդ չի եղել։ Ել չեմ ասում, որ Հայաստանում LGBT ֆորումը, որը նոյեմբերին անցկացավ, որևէ մեկը չի պատրաստվում արգելել։ Էդա ձեր քաղաքական կամքը։ Բա քաղաքական կամքը հապկի վրա հերիքում է, որ հապկի գլխավոր քարտուղարին դուք ձերբակալ եք։ Իսկ LGBT-ի վրա քաղաքական կամք չի հերիքում։ Իրանք, որ ուզեն օրինական միջոցները շատ լավ կգտնեն այդ ֆորումը արգելելու։ Բայց չեն գտնում, այդտեղ դուխովը ավարտվում է։ Բա էդա ձեր դուխովը։ Այդ ուրեմն դուխովը մեր մոտ է։ Մենք 98%-ի Հայաստանի բնակչության 98%-ի կարծիքն ենք եւ պայքարելու ենք հայրենիքին, որ պաշտպանվի։ Եվ մենք գիտակցում ենք, որ շատ բարի։ Ես ավարտեցի հիմնական միտքս, կարծում եմ լիանը պետք է ասի։ Գործիքները արգրավել են, եւ դա փաստորեն հապստակություն է, որովհետեւ համակարգչի արգրավումը որն է, նրանք հետ կստանան, չգիտես, բոլոր ֆայլերով, թե մի մասի, այսինքն հապստակել են երկու հայկերի գործիքները, եւ դա իհարկե դա հնագույն կռիվն է, հայկի եւ բելի, եւ ներկա պահին բելի ներկայացուցիչներն են դա անում, հայկը, երկու հայկերը ոչ խմող են, ոչ ծխող են, իրանց հանկարծ ինչ-որ թմրանյութի կասկած են կա իրանց վրա, մինչդեռ մենք ունենք թմրանյութը գովազդող եւ օրինականացնելու դիմող եւ փոխվարչապետ եւ նախարար եւ ազգային ժողովի պատգամավոր եւ ունենք եւ պատգամավորներ եւ մինիստր, որ թմրանյութ են գովազդում, բայց կասկածում են հայկին, հայկերին, հայկերին, հասկանում եք, սա պատահական չի։ Ես վստահ եմ, եթե իրանց անունները լինեին Էմիլիան եւ Ժուլիեն, այդպեսի բան չէր արվի։ Բայց հայկերին են այսպես ձերքի գործիքը վերացնում։ Մարդը դժվարանում է պատկերացնել ինչ կլինի, եթե ձերքի գործիքը վերանա։ Հիշողությունդ, հիշողությունդ։ Շատ անգամ դու վստահում ես համակարգչին եւ քեզ ազատում ես դա հիշելուց։ Կան կարևոր բաներ, գիտեք, մի կարելի է երեք կետը միացնելով ստեղծել մի հարթություն։ Մեր ազգի համար այդ կետերը ընտանիքն է, ազգն է, պետությունն է, աստվածն է։
Հիմա ամեն այդ կետի դեմ գնում է պայքար։ Գնում է պայքար եւ Արմանը շատ ճիշտ հիշատակեց իրաց այդ փորձը, բայց կար եւ ուրիշ փորձ։ Ապրիլի 29-ին բարձրացել են Էջմիածնի գմբեթը եւ խաչը փորձել են կտրել։ Եվ այդ տղային տարել են ոստիկանություն, ոստիկանությունը հանգիստ իրան ազատ է արձակել։ Երեք հատ բանը մոտոգործիք են գտե երկաթը կտրելու։ Այսինքն եկել է պահը, երբ կարելի է սպանել ոստիկաններին եւ բանտից դուրս գալ, ծեծել ոստիկաններին ու բանտ չընկնել, խաչը կտրել եւ ոչ մի հետեվանք չլինի, սրա անունը ինչ դնենք, նման կառավարման ձևին։ Վերցրել են, ուրեմն Հայկենց երկուսին էլ գործիքները արգրավել են, ինչ-որ կասկածներ ունեն իրանց վրա, բայց իրանք աշխատել գիտեն, այդ ԱԱՑ-ի ղեկավարի կնոջ մեքենան ապակին կոտրեցին մի քանի ամիս առաջ, միջից պայուսակ տարան մի քանի միլիոն դրամ մեջը, այդ տղան հանգիստ ազատ փրփրում է։ Ուրեմն իրանք աշխատել չգիտեն եւ դիլիտանտների կառավարություն է, սիրողային մակարդակով կատարվող գործեր են, պարզապես իրանք դրսից տանում են հրաման, այս արեք իրանք անում են, այն արեք իրանք անում են, ինքնուրույնություն չկա, մասնագիտացում չկա եւ ոչ մի ասպարեզում, այդպես չի կարելի, մենք ուր ենք գնալու, ուր ենք վայր ընկնելու, ընտանիքն է պահել հայ ազգը, որ 5,500 տարվա գոնե անընդհատականություն ունենք, հա, միտոխոնդրիալ գենը ուսումնասիրել են միջազգային արշավախումբը գիտնականների, պարզվել է մենք անմիջական ժառանգներն ենք մեր մեծ տատիկների 5,500 վաղեմության։ Հիմա եկել են տգետ, անշնորք կանայք Կանադայից, իբր թե հայ, եւ տարածում են ստեղ լեզբիություն։ Եվ ոչ մեկը իրանց բան չի ասում, մի հատ տեսնեիք իրանց ինտերնետում, Facebook-ում ուրախությունն է, որ իմացան, որ Հայկենց գործիքները արգրավել են եւ իրենք հույս ունեին, որ նաեւ ազատազրկել են տղաներին, մի հատ տեսնեիք, ուրա, վերջապես, այն կանայք, որոնք հյուսիսային Պողոտայում կազմակերպել էին ուղակի բաց դասընթաց, թե ինչպես երկու լեզվի գալարվում են հատակով հյուսիսային Պողոտայի, եվ իրենց հանդեպ ոչ մի բան, հազար ու մի այլանդակություն տպագրում են, տարածում են, որին մենք միշտ ասել ենք պարնոգրաֆիա, հիմա դա պարզվում է կրթական բաներ են, ձեռնարկներ են, եվ էլի ոչ մի բան։ Հարցեր կա։